Polorin. I saw Minka Hong Brawl Stars. Ես խոստացել եմ, որ քեյսերը կհավաք եմ կբացեմ, բայց ժամանակ չի, կներեք, բայց անպայման, չգիտեմ երբ, բայց անպայման կհավաք եմ, լավ դեպք, եթե միած սոլո շաուդաուն խաղանք, այս բուլը, բոնը, վերջերս շատ այնց դուր եկի, շատ լավը խաղալ, ու մեկ ես բույն եմ բացել, ի շուտ էի բացել, մոզում չիտին բացել, Այ, չէ, գծեց եմ, ահա, արի, արի, բան չեմ անում, լավ, ես բան արեցի, ինքը չուզեցավ, ես, ուզում էր ինձ խպեր, դիշ չեմ, այսաք 3000 տանում է, Lol. Are you just? Oh, Rose. You see, you brought this beautiful bit. You better believe it. Oi. Is it wachen or wachen? Are you still? Are you not wachen? Bye. Ой, вон чёрт. Алло, в чёрте. Ну, чёрт, я. Гоно минус чича. Найк. Чё, тик. Има 3383 хат ка. Սիկին հլ հավակեմ, այդ խաղամ տեստեմ դուրս գալիսա թե չէ։ Դե մտի։ Searching for players, players found you. Գոնե բարսանա իշնումը, հան ութելի։ Այդ, այո, վերջապես։ Ոչ է մինակ թե դու չէ լիբի։ Այ։ Այ աման։ Այդը։ Եսկու ատ բիբի։ Stay, baby. Nari. Oh, is it here? Oh, is it here? Կրվեմ, արի, չեմ խպում, հա, ճետ ես, բան չեմ անում, խպի, սպանի, հա, արի, ա, գիժ ես, լավ, որոդը տնաշ են, ասինք մի արա, բան չենք, ամինչի ես խպում, ուրու, արի ստեղ, Ոյ, սուպեր ուժես, ալորիս, վայպերն իմ ներվերը արդեն իսկականից տարավ։ Չտեսնում, մտանք ստեղ, ստեղ եմ, ոյ, ուրա մինակ ետ վայպերն է,
հարիստ է, հալ մի վար որով շո ես ձգի։ Ես գիտեի, որ դու կթրջես, դրա համար չի ուզում սպասել, որ փոքր ժամանակներ ես էլ թախնելու տեղ չի ունենա։ Եկ մի հատ է խաղանք։ Վերջապես ես անգամ արագը։ Գնացինք, ջարդեցինք, գնացինք, ջարդեցինք, կրիս, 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 ոտ չիտարը։ Հել է կեք, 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 բոգոյ, բոգոյ, բոգոյ։ Ես կուզանայի, որ գոնե պոկոյի ուրոնը հազար դարձնեն, գոնե լավը տես, թե շատ թույլիկը։ Ինչի են, բոլորը ին հետ ուզում կրվել, գնա էլի, գնա էլի ասել, ես է, իրար, իրար, համեցի, անուշ էր, ես կարախը պես, ես կարախը պես, է, լավ, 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 հասկացա, այս չերույա, ույ, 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 ես պոկոյում մեկ լավ ենք, համում մեկ չէ, դիկ միատ է փոխենք, կեք դնենք, կարդ, բանում չեն տեղացում, Վատա, որ ռանկ էր կան, որոտև բարձր ռանկա, ոչ թե կեզ օգնում, այլ բան անում, նենց անում, որ ավելի շատ ծախսես, մտի, յոտ, ութ, ութ, իննը, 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 ահան, տաս, ապրս, մտանք հավ։ Ես ուղտիրոտը մի արի էլ ու մոտ, խնդրում եմ գինա։ Սյով, սյով, ուսյով, ուսյով, առակ, մեկ երկու, հախանք։ Ահ, միաժի դմի պավարոտ սաբիտի, դե այս դե այս։ Աղա, չես այստը։ Վախենում ես, այդ ու կրիս։ Ադի արստիվը։ Մեկ գնում ես, մեկ գալիս ես։ Չեմ հասկանում կեզ։ Ես գնացի, այյո, վերջապես, ինչի, չկա, չկա, աղբեր ճան, ես կեզ բան չեմ անում, որո լով, լով, որո չէ, չէ, չորշո, որո, որշո, ես ուղակի ձեր վրա ում տանաբիծանը, Ուլտա նաբիվանյան։ Դավայ, դավայ, պախի։ Ուրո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 ւր
vay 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 vay. Vay vay. O siz boğduz biril biric. Var işte Bibi. Bibi Bibi. Bibi. Vuru vuru çoğu sürekli vuru. Vuru. Neyse. Kayıt uç. Uç ne ne? Kayıt daha sürekli. Bence hiç yok. Tekla Mia de kahvet falan. Duras ye Ask Spitz. Chores. Hing vet. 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 Yot. Yot. Ut. Ut. Inne. Das. Das. Ve. Das. Das. Balikjan. Taş. Maladır. Kutupa vatiye kazdı. Orada çelimekten inşi çelim. Hiç fazla kalın. Oğlum. Dur mu? Senin nokta düşüyor. Hiç daha bir tarafa mı atmayın? Çorak ovozu. Ben için ne var etmiyorum onu için. Vuruu. Sen çekiş kara mara. Var işte diğer. Bakar sal. Dağaçız. Dedi. Ne o ne? Ne yapalım? Ures. Duvar. Hadi işte. Ye kim o da? Tu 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 orororo. Apa hene. Ari eskiz mısti de bana bu. Ari işte. Ari işte ben iyi amaçı. Ari. Ara benim canım var ki zer çen talus mi ara eli boşunda. Derin çesim. Umarım ne var? O işte. Adam şimdi kusura bakıyor musun? Hay. Hay. Vuru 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 vuru. Bir şey yok. Ek ek hank. Ek ek is hank. Vuru vuru. Çay lav ես չեմ բացի. Չեմ բացի. Խոստացել եմ, խոստումս կանեմ. Ricardo Milos. Ek ek. Որը բայց եսի խողամ, ասեմ. Մի վարկյան ես անդրեմ, որից խողամ. Make it to new music. I love it, Frank. It's me, Frank. But Brawl Ball. Do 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 do. Come on. Yes, awesome. Yes, Warren is just for me. Warren is. Օկտուսները օրը ոնց են բակտուսներից ոնց են ուզում։ Լսա։ Միանալի, միանալի հա։ Նոս второй шанс։ Замечен։ Ой, сколько фронтов, а как? Хи-я, хи-я, арстори. Давай, сарстори. Fringan. Ora geli orayı Allah kat bize. Çi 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 çi. Esa kim çemzi? Esa. Ay sıran çemzi. Allah kat bize. Yaşıyoruz ben making bunu spawnen. Bunu teşnemiz var yeri ortaya. Huy. Huy. Oh, no, he's gone down there. Oh, no, but he's gone down there. What the... Pesak? I'll sit down on his chin. I'm going to run, I'm going to copy this.
Danke für Pain und danke für mich. So, Bordo ist gerade minus 6. Horentiro und nie minus. Das. Mihoku Champs. Mihoku. Mihoku Spawn, als ich Love Spawn ist sie denn nicht. Ei, ei, Shelly Janari. Ja, Mann. Nein. Все, я с критиком выросшим из похоти Хаумэнкес. Верч. А хима хаскаться, ничем Фрэнки на Алексарке. Нинч фурдзер хаскаться. Ту-ту. Галик нечем, окна, стас тенка, блядь. О, я на лихавуаке. Чуца. Оро, оро, и си есэ, мегавур. Не знаю там, блин. Бум! Шакалака бум! Бум бум! Чакалака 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 бум! Че че? Косяк! Ашхари! Че ашхари? А меня орек мать! Умицель хаус? Лав хаус? Нет, ты хаганг. Эй, только ворошу. Oh, cut him. Well, not this morning. Why am I not doing it? It's space. Come on. Come on, man. Yeah. Oh, where are you going back here? Yeah. Where are you? Плетень гендака, старший момент, захкиса гендор. О, вот, о, вот, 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 о, вот, гендара вотче. Вотче, есть, плетень, урежить пасеру венхаум, все, гол. А, клинч, хвет. Икер, гол. Դե այսքան էր իմ այսօրվա վիդեոն, բաժանորդագրվեք իմ ալիքին, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, դե առայժմ.